Մեր թվարկությունից 56 տարի առաջ Հուլիոս Կեսարի հրամանով կատարված բարեփոխումից հետո օրացույցի փետրվար ամիսը դարձավ երկրորդը։ Փետրվարը միակ ամիսն է, որ ունի օրերի փոփոխական քանակ։ Սովորաբար օրերի քանակը 28-ն է, նահանջ տարին 29-ը։ Նահանջ տարի է նաև 2020-ը։ Բայց հո մենք դրանից չենք նեղվի, մենք նահանջել չգիտենք։ Սկսում ենք աշխատանքային շաբաթը, ահա թե ինչ իրադարձություններ են տեղի ունեցել այս օրը, առանձնացրել ենք ամենաուշագրավները։ 1468 թվականին այս օրը մահացել է տպագրության գյուտի հեղինակը, գերմանացի դարբին և ոսկերիչ Յոհան Գուտենբերգը։ 1509 թվականի փետրվարի 3-ին Հնդկաստանը դարձավ Պորտուգալիայի գաղութ։ Դիու քաղաքի մոտ տեղի ունեցած ճակատամարտում Պորտուգալիան հաղթանակ տարավ մամլուքական կայսրության նկատմամբ։ 1911 թվականին ծնվել է հայ արձակագիր ՀԽՍՀ մշակույթի վաստակավոր գործիչ Գարեգին Սևունցը։ 1933 թվականին մահացել է հայագետ, ձեռագրագետ, բանասեր, լեզվաբան Հակոբ Բոստաշյանը։ 1966 թվականին Լունա 9 միջտիեզերական ավտոմատ կայանքն առաջին անգամ վայրէջք կատարեց Լուսնի վրա։ 1972 թվականին այս օրը Ճապոնիայում տեղի ունեցավ 11-րդ ձմեռային օլիմպիական խաղերի բացման հանդիսավոր արարողությունը։ 1977 թվականին ծնվել է Դեդի Յանկին, հանրահայտ դեսպասիտոյի հեղինակը, այդ երգի տեսահոլովակը դարձել է YouTube-ում ամենաշատ դիտվող նյութերից մեկը։ Փետրվարի 3-ին աշխարհում նաև տոներ են նշում, օրինակ Մեքսիկայում սահմանադրության օրը, Թայլանդում շնորհավորում են վետերաններին, Մոզամբիկում հերոսների օրն են տոնում։ Միացյալ Նահանգներում կին բժիշկներին շնորհավորելու համար կարող են երկար չմտածել, միանգամից գազարով տորտ տանել։ Այսօր Նահանգներում և կին բժիշկների օրն է և գազարով տորտի ազգային տոնը, բայց գազարով տորտ ուտելու համար պարտադիր չէ սպասեք փետրվարի 3-ին։ Սերը կապանքներ չունի, բայց տոնացույցում որոշել են այն առանձնացնել, փետրվարի 3-րդ օրն ազատ սիրո օրն է։